Ակակի Չխենկելի, Սակարթուելոս դեմոկրատիուլի ռեսպուբլիկիս պիրուելի սագարեո սակմետա մինիստրի, Սակարթուելոս սագանգեբո դա սրուղ ուպլեբիանի ելչի սապրանգեջի, Սակարթուելոս սրուղ ուպլեբիանի ծաղմոմատ գենելի անտանդի սախմցի պոյբիս ծինաշա. Աթաս ծխրաս 81-ից լիս 85-ի թեբերվալի, Սակարթուելոս սայլչոս ծայուրեբի էլիսես սասախլեշի, Սապրանգետիս ռեսպուբլիկիս պրեզիդենտ Միլերանիս տույսրծ ունեբաթա սիգելեպիս գադասացեմատ, Սորե դամդրոս թպիլիչի ռուսիս ճարիշ եմ ու դիոդելա, կալակիս տավուզեց իթելի դրոշապրիանը։ Աթաս ծխրաս թրամետից էլ, Սակարթուելոս դելեգացիա բերլինչի, ծինարիքշի մարցխնիդան բեսարյուն նիժարածը, Նիկո Նիկոլացը, Ակակի Չխենկելի, միսի մեուղլ Մագրինե Չխենկելի, գրապի Շուլենբերգի, Միխակո Ծերեթելի, Ուկանարիքշի Ադիր Շերվաշիցը, դելեգացիաշի ասևե շեդիոդնեն Զուրաբավալիշվիլի, Սպիրիդոն Կեդիա դա Կոնստանտինե Գվարճալացը։ Սոսի Պատրի Ասատիանի, Սակարթուելոս դեմոկրատի ուրի ռեսպուբլիկիս դիպլոմատի ուրի միսի իսմ դիվանի Ուկրայինաշի, դիպլոմատի ուրի միսի իս թամջդոմարի Ռումինեջի, Սայլ չոսպ իրուելիմ դիվանի Սապրանգետիս ռեսպուբլիկաշի. Սակարթուելոս դեմոկրատի ուրի ռեսպուբլիկիս դիպլոմատի ուրի միսի Ռումինեջի. Միխեյլ Սումբաթաշվիլի, Սակարթուելոս դեմոկրատի ուլի ռեսպուբլիկիս դիպլոմատի ուրից արմումատ գենելի, էլչի Շվեյցարիաշի, բերնչի, աթաս ծխրաս թրամետ աթաս ծխրաս ծխրամեծ լեպշի, աթաս ծխրաս ոտստելս էլչիս մովալեոբի շեմսրուլ Վլադիմեր Ախմետելի, Սակարթուելոս դեմոկրատի ուլի ռեսպուբլիկիս սագանգեբո դա սրուղ ուպլեբիանի ելչի Գերմանիաշի, Խարիտոն Շավիշվիլի, Սակարթուելոս դեմոկրատի ուլի ռեսպուբլիկիս դիպլոմատի ուրից արմումատ գենլոբիս դեսպանի Շվեյցարիիս կոնպեդերացիաշի, դա Սակարթուելոս մթարոբիս դելեգատի, ծարմումատ գենլի էրթալիկաշի. Գիորգի Մաչավելի, Սակարթուելոս դեմոկրատի ուլի ռեսպուբլիկիս ծարմումատ գենելի Ավստրիասա դա Իտալիաշի, մե օրե էլչի Իտալիաշի. Միխեյլ Միխակո Ծերեթելի, Սակարթուելոս դեմոկրատի ուլի ռեսպուբլիկիս դիպլոմատի ուրի ծարմումատ գենելի. Ելչի Սկանդինավի իսկեղնեպշի, Շվեդեցա դա Նորվեգիաշի. Սվիմոն Մդիվանի, Սակարթուելոս դեմոկրատի ուլի ռեսպուբլիկիս պիրոելի ելչի Սոմխետիս ռեսպուբլիկաշի, Սրուլ ուպլեբիանի ելչի Թուրքեջի, անգորիս մթավրովաստան։ Կոնստանտինե Սաբախտարաշվիլի, Սակարթուելոս դեմոկրատի ուլի ռեսպուբլիկիս սագարեո սակմետա մինիստրիս մուատգիլ է,
იტალიაში წარგზავნილი განსაკუთრებული მისიის თავმჯდომარე, პირველი ელჩი იტალიაში. ანტონ ჟორჟოლიანი, საქართველოს დემოკრატიული რესპუბლიკის ელჩი ბელგიაში. გრაფი შულენბერგი, გერმანიის დიპლომატიური წარმომადგენელი საქართველოში. ბარონი ფრიდრიხ კრეს ფონ კრესენშტაინი, გერმანიის უმაღლესი სამხედრო წარმომადგენელი საქართველოში. ოლივერ უორდროპი, დიდი ბრიტანეთის დიპლომატიური წარმომადგენელი საქართველოში. ვიქტორ ნოზაძე, საქართველოს დემოკრატიული რესპუბლიკის საელჩოს მდივანი ინგლისში. ანდრია გუგუშვილი, საქართველოს დემოკრატიული რესპუბლიკის საელჩოს პირველი მდივანი ინგლისში. კონსტანტინე გვარჯალაძე, საქართველოს დემოკრატიული რესპუბლიკის საგარეო საქმეთა მინისტრის მოადგილე, მთავრობის რწმუნებული თურქეთში, საქართველოს დელეგაციის წევრი ვერსალის საზავო მოლაპარაკებებზე. დიმიტრი შალიკაშვილი, საქართველოს დემოკრატიული რესპუბლიკის საელჩოს დავალებათა ოფიცერი, სამხედრო ატაშე თურქეთში. მიხეილ ყაუხჩიშვილი, საქართველოს დემოკრატიული რესპუბლიკის ეკონომიკური წარმომადგენელი ევროპის ქვეყნებში. ზურაბ ავალიშვილი, საქართველოს დემოკრატიული რესპუბლიკის მთავრობის კონსულტანტი საერთაშორისო ურთიერთობათა საკითხებში, მთავრობის დიპლომატიური მისიის წევრი გერმანიაში, საქართველოს მთავრობის სპეციალური რწმუნებული პარიზის სამშვიდობო კონფერენციაზე, დელეგაციის წევრი ვერსალის საზავო მოლაპარაკებებზე. ნოე ჟორდანია, საქართველოს ეროვნული საბჭოს თავმჯდომარე, საქართველოს დემოკრატიული რესპუბლიკის მთავრობის თავმჯდომარე. საქართველოს დემოკრატიული რესპუბლიკის დამფუძნებელი კრების ხდომათა დარბაზი,